Բարի լույս սիրելի հեռուստադիտողներ, մենք սկսել ենք մեր աշխատանքը, ես վստահ եմ, որ բոլոր նրանք, ովքեր արթնացել են եւ կարող են հետևել հեռուստատեսությանը, միանալու են կենտրոնի առավոտին, թե ինչ է տեղի ունենում ամեն անգամ այստեղ եւ որքան արտառոց, գիտեն միայն մեզ հետևողները։ Բարի լույս սիրելի հեռուստադիտողներ, այո, մենք մեր աշխատանքը արդեն սկսել ենք եւ թե ինչ քննարկումներ էր մինչ ուղի եթերը սկսել ընթանում սրահում, ես փորձեմ բարձրաձայնել, արդեն նոյեմբերի 9-ն է եւ մենք կոլեկտիվով դեռ խաշի բացումը չենք արել, ես առաջարկում եմ հիմա ուղիղ եթերում մենք դրա մասին գոնե թե ես ու Անուշիկը խոստանանք, որպեսզի էլ փախնել չլինի։ Չլինի։ Հիմա դե խաշի սեզոնի մասին սովորաբար իհարկե խոսում են տղամարդիկ, բայց պետք է խոստովանել, որ այդ կռիվը տվող առաջինը եղել է մեր օպերատորը Ռոբը կանգնած է այնտեղ։ Ապրես Ռոբերտ։ Կռիվը տվողը ինքն է։ Հիմա բոլորս համաձայնեցինք եւ որոշեցինք, որ պիտի լինի վերջո մեր կոլեկտիվի համար են բացման արարողակարգը, ինչպես ասում են, բայց ես ուզում եմ հասկանալ տղամարդկանց մոտ ոնց է, երբ սկսվում է այդ բացումը, հետո պիտի պարտադիր ամեն շաբաթ խաշ ուտեն։ Չէ, իրականում նման պարտադիր բան գոյություն չունի, որ ամեն շաբաթ պետք է խաշ ուտել, որովհետև կարող է, այո, որովհետև լինում է, որ շաբաթը մի քանի անգամ ենք խաշ ուտում։ Այո, հետո էլ ասում ենք գիրանում ենք, բա ոնց չգիրանաք։ Դե ամեն դեպքում, որ մի քիչ հասկանալով ես ուտում, չես գիրանում։ Հիմա խաշի արարողակարգի համար ինչ է պետք։ Կոլեկտիվ, լավ տրամադրություն, հետո ֆինանսական վիճակը պետք է գոնե մի քիչ լինի, որ ինչ ինչքան է խաշը։ Կապ չունի, պետք է լինի գոնե մի քիչ ֆինանս։ Չէ, լավ կատակը մի կողմ, ֆինանսի հետ այդքան էլ կապված չի, բայց խաշի համար պետք է մարդիկ տրամադրվեն, որ ոչ աշխատանքային օրը առավոտյան վաղ պետք է արթնանան, սա շատ կարևոր ֆակտոր է։ Ինչու՞։ Որովհետև առավոտյան վաղ արթնանում ես, գնում ես խաշ ուտելու։ Մի քիչ պետք է ցուրտ լինի։ Ինչքան ուզում ես ցերեկը ցուրտ լինի, ավելի ցուրտ է առավոտյան։ Խաշը ուտում են ցուրտ ժամանակ։ Լսիր, ես գիտեմ, որ խաշը առհասարակ սկիզբ է առել, ինչից, գիտես։ Իհարկե։ Երբ թագավորը, մորթ են արել։ Արել, այդ մարդիկ ուտելու բան չեն ունեցել, մնացել այդ ոսկորները, չգիտեմ։ Ոտքերը տվել են աղքատներին, աղքատները չեն իմացել։ Դարել են, ասես փող պիտի ունենանք, որ խաշ ուտենք։ Դարձել է հարուստի կերակուր։ Դե քանի որ մենք թագավոր չունենք, արդեն խաշի համար պետք է մենք գումար ունենանք։ Հիմա թագավորները ոտերը ուտում են, մնացածն ենք մենք վայելում։ Իսկ կլինի, որ խաշի արարողակարգի ժամանակ ես ուտեմ նաև ավելուկ։ Տապակած։ Իհարկե։ Հա, այդքան փող կա, այսինքն։ Այո, այո։ Շատ լավ։ Սենց է, բայց ավելուկով սահմանափակվենք, շատ բան չուզես այնտեղ։ Դե գնանք հասնենք այնտեղ տեսնենք։ Կամ էլ կարանք գրել տանք, հետո կամած աշխատավարձից դու։ Մի փչացրու ես գեղեցիկ արարողակարգը, հատկապես որ այն պիտի տեղի ունենա կոլեկտիվի հետ միասին։ Դե ինչ, սիրելի հեռուստադիտողներ, ինչպես քարոզում են մեր տաղավարի տղամարդիկ, խաշի սեզոնը բացված է, եւ իհարկե այստեղ ես կարծում եմ թերևս այդքան խաշ ուտելը չէ, որքան կոլեկտիվով միասին ուղղակի ժամանակ անցկացնելը։ Այո։ Հուսամ լավ կանցնի ամեն ինչ, իսկ մենք անցնենք մեր կողմ։ Ռեպորտաժ կանենք, ահա։ Լրագրողները կնկարեն ինչպես անցավ կենտրոնի առավոտի ինչ որ մեծ իրադարձություն է տեղի ունենալու փաստորեն։ Այո, առհասարակ ես ոնց հասկանում եմ Հայաստանում նայի սուրճ խմության արարողություն կա, խաշի արարողակարգ կա։ Մենք կարողանում ենք մի փոքր բանից դարձնել մի ամբողջ տոն։ Ես շատ ուրախանում եմ, ես միշտ ասել եմ։ Հիմա առավոտյան հարևանների սուրճ խմության արարողակարգ գոյություն ունի, այդ գիտես ինչ լուրջ գործ է։ Ես միշտ մտածել եմ սրա մասին եւ իհարկե կիսվել եմ նաեւ իմ ընկերների հետ։ Ես ասում եմ ամենակարևոր բանը կյանքում, երբ որ դու կարողանում ես փոքր բաներից ուրախանալ։ Սա շատ կարևոր ֆակտոր է։ Անկախ նրանից դու ընկերներիդ հետ կամ կոլեկտիվով ինչ որ ճաշկերույթի կգնաք կամ սուրճ կխմեք կամ չգիտեմ ինչ որ բովանդակային զրույց կունենաք, չգիտեմ, կամ ինչ որ փոքրիկ ձեռքբերում կունենաս, սա շատ կարևոր է, որ փոքրիկ բաներից դու կարողանաս ուրախանաս հաճույք ստանաս։ Դե նախորդ անգամ էդ էր, էլի այդ աֆորիզմը շատ ինձ դուր է եկել, որ ասում է դու ապրում ես այն ժամանակ, երբ դու նկատում ես հեռվում լսվող երեխայի լացը, աղոթող ծերունուն, ընկնող տերևը։ Ես իմիջայլոց արդեն 4 օր է ճանապարհի վրա միշտ այդտեղ դեխացանում է, կանգնում եմ, մի ագրավ կա, մենք ընկերացել ենք արդեն, ագրավների հետ հատկապես ընկերանում եմ, իրանք էլ են նման մեծ։ Լսիր, միշտ ինքը այդտեղ, ոնց հասկանում եմ, այդ տնից իրեն կերակրում են։ Ինքը այդ սեփական տանուց գեղեցիկ ծաղիկներ են դրված, միշտ այդտեղ է։
Ամեն առավոտ ես գալիս եմ իրեն տեսնում եմ ինքը պես կանգնած շատ խրոխտ նայում ես մեքենաներին Կուշտ դեմքով։ Հա ինքը հետո ես մի անգամ որովհետև տեսա որ այնտեղ բան կար փշուրներ հասկացա որ իրեն կերակրում են բայց հետաքրքիր բաներ այսօր ես նրան նորից հանդիպեցի այդ ագրավիկին որոշել եմ արդեն անուն էլ տալ նրան որովհետև արդեն տենց միշտ իրար Տարօրինակ անուն, օրինակ Ադոլֆ, հա, տենց անուն ինչ որ։ Չէ, ճիշտ հակառակը կարող է լինել տիպիկ հայկական։ Բայց ինչն էր բանը, ես այն որ հարազատ ես տեսնում, ժպտում ես, է։ Մի տեսակ այդ ագրավին տեսա, ինքն էլ սիրունիկ ագրավ է, գիտես, ես քեզ ասեմ, հա, շատ ներկայանալի ագրավ է։ Մի արա։ Ներկայանալի ագրավ, սա բանա, ստատուս է լրիվ, այդքանը, ներկայանալի ագրավ։ Լսիր, ես ակամայից նենց լավ ժպտացի իրեն, ու շատ ուզում էի, որ ինքը զգար, որ Իսկ ինքը ժպտաց քեզ։ Չգիտեմ, ինքը տենց նայում էր մեքենաներին, ինձ թվում է նայում էր այն խախտում անող վարորդները, մտածում էր, որքան տգետ են նրանք։ Շատ բլավնի։ Հա, բայց չէ, գեղեցիկ։ Այս գեղեցիկ նոտան չեմ փոխելու։ Մի բանով, որը քրոնիկ է արդեն։ Իդեպ ամենահետաքրքիրը, որ տարիքի հետ գալիս է, ինձ թվում է դա իմաստությունն է եւ այն բաները բնության այդ հրաշքները նկատել է, որը որ մինչեւ այդ դու չես նկատել։ Ես իմիջիալոց միշտ ասում եմ, ինչի է մի քիչ էս խելքը չի տրվում մեզ ավելի երիտասարդ ժամանակ։ Դե որովհետեւ մենք այն ժամանակ պետք է խենթ ու խելառ լինենք։ Այո։ Էդ էլ երևի Դրա համար ճիշտ են ասում, հենց ջահել է մի սխալ է անում, ասում են դե լավ ջահել է, չի հասկացել։ Հենց մեծն է անում, ասում են անմոթ է, մեծ մարդ է։ Արի ճիշտը խոսենք։ Մենք որ ընկերներով նստում ենք, միշտ հիշում ենք մեր երիտասարդ տարիների, չնայած հիմա էլ այդքան ծեր չենք, բայց մեր չէ 20-22 տարեկան այդ ուսանողական տարիներ, այդ ժամանակվա մեր խնդությունները, թե մենք ոնց էինք այդ աստիճան խնդություններ անում եւ սա այն հիշողությունն է, որը որ ապրեցնում է։ Այո։ Եվ մեկ-մեկ այս տարիքում էլ փորձում ենք էլի։ Անել խենթություններ։ Ես ասեմ հիմա որ մի քիչ մեծացար ավելի շատ է լինելու այդ խենթությունը անելու ցանկությունը։ Մարդը չի ծերանում։ Ասում է դու ուր ես այնքան տարիք, որքան քեզ զգում ես։ Հիմա եթե դու քեզ զգում ես 25, ուրեմն դու 25 տարեկան ես։ Հիմա ով է ասում, որ ես 25 չեմ։ Դու ես ասում այդպես։ Չէ, ես ոնց կարող եմ այդպես բան ասել։ Ճիշտ էլ անում ես, որ չես ասում։ Ես ասեմ ավելին, դու 22 ես։ 20 ճիշտ է։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Իմացաք հիմա Անուշիկի տարիքը։ 22 տարեկան է։ Խնդրեմ։ Պետք չէ բոլորին իմ տարիքն ասել, բայց լավ, ոչինչ, դե հիմա իմացան։ Այս դեպքում հաճելի էր։ Սիրելի հեռուստադիտողներ, այս լավ տրամադրության ներքո չենք անդրադառնալու այսօր բոլոր այն արատներին, որ մենք ունենք, որովհետև ինձ թվում է մենք էլ գիտենք ինչ ունենք, ավելի լավ երաժշտություն լսենք, այս ընթացքում սուրճ դնենք, հետո անցնենք մեր գործերին, որովհետև մենք այստեղ հետաքրքիր տեսանյութեր ունենք, խոսք ու զրույց ունենք, որ պիտի փոխանցենք ձեզ։ Համեցեք։ Երեկ եւ այսօր Առնո Բաբաջանյան համերգասրահում հանդեսատեսի դատին է հանձնվում Եղիր հրեշտակ հայ-ֆրանսիական յուրահատուկ ներկայացումը Պարի երաժշտության եւ պոեզիայի եզակի համադրությամբ, Ալե Էգայան բալետային ընկերության եւ Ասոնանս անսամբլի կատարմամբ։ Ինչի մասին է խոսքը, հիմա հյուրերը կներկայացնեն։ Իհարկե ներկայացնեմ մեր հյուրերին կոմպոզիտոր Միշել Պետրոսյան, Ալե Էգայան բալետային խմբի հիմնադիր եւ գեղարվեստական ղեկավար Միշել Ալե Էգայան, պրոդյուսեր Բրունո Միաշոն, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարի լույս, շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք, բայց մեր հյուրերը հայերեն չեն խոսում։ Ես խոսում եմ Իսկ հյուրերը ֆրանսերեն։ միայն։ Այո։ Լավ չէ։ Լավ չէ։ Այո, լավ չէ, որ հայերեն չեն խոսում։ Եվ լավ չէ, որ մենք ֆրանսերեն չենք խոսում։ Այո, փաստորեն 3 մեկնարկը եղել է եւ վերջին օրը այսօր է, ինչպես հասկացա։ Վերջին օրը Երևանում, բայց կլինի նաև Գորիսում եւ Կապանում ամսի 11-ին եւ 13-ին։ Սա ինչ ծրագիր է, որովհետեւ մեր հյուրերը հիշեցին, որ էլի են եղել մեր տաղավարում։ Այն ժամանակ ինչ ձևաչափով էր, որովհետեւ ես ոնց հասկացա նախորդ տարի է եղել այդ։ Alors, vous avez déjà été ici, donc est-ce que c'est une nouveauté? Quel est le format? Nous reproduisons pratiquement à l'équivalence le spectacle de l'année dernière. Նույնապես կրկնում ենք նույն ներկայացումը, ինչ որ տվել ենք անցյալ տարի։ Լրիվ նույնը։ Այո։ Le spectacle de l'année dernière a eu beaucoup de charme et d'intérêt pour le public. Եվ ահագին արձագանք առաջացրեց անցյալ տարի։ Et donc ils nous ont demandé de revenir. On est revenu pour 2 spectacles. Peut-être un jour on nous demandera de venir pour 2 mois.
On réfléchira. Եվ այս անգամ 4 ներկայացմամբ կեն գալիս նախ եւ առաջ 2 անգամ Երևանում, այսօր եւ 3 եւ Գորիսում եւ Կապանում եւ հույսով ենք մյուս տարի կգանք 2 ամսով ամբողջ Հայաստանով շրջա։ Ներկայացումը հայերեն լեզվով է։ Այո, ուրեմն ներկայացում ասելով ես գիրք էի գրել Արցախի երկներ կոչվում ֆրանսերեն, որը մրցանակի արժանացավ եւ Միշել Ալեգայանը այդ տեքստը շատ էր սիրել, որոնցից մենք 5 տեքստ ընտրեցինք հայերեն թարգմանված, որոնք ես ընթերցում եմ, ես տեքստերի վրա պարեր են ստեղծվում խորեոգրաֆիա ժամանակակից։ Բովանդակությունը ինչ է տեքստերի։ Գիտեք, օրացույցներ Արցախյան պատերազմի, բայց նաև օրինակ հրավեր լինել հրեշտակը, քանի որ սատանաները բխում են ամեն տեղից, բայց ամեն մեկս ընտրության առաջ են կանգնած եւ կարող ենք ամեն մեկս եւ օրինակներ տալիս։ Սատանա թե լինել հրեշտակ։ Այո, այո։ Եվ վերջը դարանք սատանա թե եղանք Դե հրեշտակ։ արդեն ունկնդիրը ինքը կորոշի, բայց բոլորս իրար հետ, այսինքն լսելով այս բաները եւ երաժշտության հատվածներ, ինչ որ միախմբում է ստացվում, որը հետաքրքիր զգացմունք է։ Իսկ ովքեր են ներկայացման մեջ զբաղվածություն ունեցող Qui est impliqué dans le programme? Dans le programme est impliqué fondamentalement le texte de Michel Pétrosian. Texte նախ եւ առաջ։ Et avec ça, j'ai essayé de construire, lorsque j'ai besoin d'une montagne pour approfondir le texte, je crée une montagne. Lorsque j'ai besoin d'une rivière, je mets une rivière dans le texte. Et je crée un vrai pays autour de ce texte et de ses préoccupations de langue. Պետք է լինում սար, ես սար եմ վերցնում, եւ պետք է լինում գետ եմ վերցնում, որ դարձնեմ այս տեքստերի շուրջ մի ամբողջ ներկայացում, բաղկացած է հայ երաժիշտներից, որոնք նվագում են մեր բալետի հատվածները, որտեղ Մոնակոյում 1 տարի առաջ մենք տվեցինք մի հատ մեծ բալետ, որից հատվածներն ենք վերցրել, ֆրանսիական երաժիշտներ էին այն ժամանակ, իսկ հիմա հայ ասոնանս անսամբլի Արամ Հովանեսյան կոմպոզիտորի ղեկավարության տակ, թե Արամի գործերից, թե իմ գործերից, եւ վերջում էլ գիտարայով ես իմպրովիզացիաներ եմ անում պարուհիների հետ բեմի վրա, շատ ցած տարբեր էլեմենտներ են միացված իրար։ Բավական հագեցած ներկայացում է ոնց հասկանում։ Այո, c'est très rempli comme Oui, parce qu'il y a énormément de propositions artistiques. Այո, որտեվ շատ առաջարկներ կան արտիստիկ։ C'est une tentative de spectacle total. Եվ գաղափարային է, որ ամբողջական ներկայացում լինի, այսինքն արվեստի բոլոր ապարագաները միաձուլվեն։ Ասացիք Գյումրիում եք խաղալու։ Գորիսում եւ Կապանում։ Եվ Կապանում։ Այո։ Հետաքրքիր է, էլի այս տարի է լինելու։ Այո, հիմա իսկ գնում վաղը չէ մյուս օրը։ Վաղը չէ մյուս օրը։ Այսինքն 2 օր եղավ Երևանում եւ կլինի 1 օր, ինչպես հասկացա, Գորիս եւ Կապան։ Հետաքրքիր է, այնտեղ հիմա փաստորեն ոնց հասկացա մեր հայ նվագախումբն է, հա? Հայ պարուհիներ։ No, հայ երաժիշտներ, ֆրանսուհի պարուհիներ։ Պարուհիներ։ Ու հիմա սա կարող է արդեն գնալ դուրս։ Այո, շատ ճիշտ գուշակեցիք, est-ce que ça peut partir à l'extérieur? Ça doit partir à l'extérieur. C'est fait pour partir à l'extérieur. Իսկական Ֆրանսիա հայկական բան է սա, պրոյեկտ է, եւ նախատեսված է, եւ Բրունո Միաշոնը, պրոդյուսերը դրա վրա է աշխատում, արդեն պայմանավորվում են ինչպես այս հայրենիների հետ կգնանք Ֆրանսիայի պարուհիների, Ֆրանսիայում սա ներկայացնել։ Ես կուզեմ որպես պրոդյուսեր հարցս ուղղել նրան, որովհետեւ առհասարակ կազմակերպել այդ ամբողջ պատասխանատվությունը իր ուսերին, հա, պլանավորել թեման հատկապես, ես չգիտեմ ինքը որքանով է խառնվում թեմաների ընտրության մեջ, որովհետև յուրաքանչյուր ժամանակաշրջան իր ասելիքն է թեմաներում։ Comment ça s'adresse au producteur? Est-ce que tu fais part du sujet, enfin est-ce que tu participes au choix du sujet? Comment tu organises tout cela et comment tu présentes cela en France? Alors, d'abord, il faut savoir que ce travail-là, s'il peut revenir en France, c'est parce qu'il s'est ancré fortement depuis que nous venons en Arménie, depuis 2018. Alors, այս աշխատանքը կարող է գալ Ֆրանսիա, բայց մենք Հայաստանում կապերը արդեն վաղուց ենք սերտել, 2018 թվականից։ C'est un vrai projet de création, de coproduction qui s'est construit depuis 5 ans et qui permet aujourd'hui qu'en fait, la reconnaissance de ce travail puisse revenir en France. Եվ այսպես ասած, մեր գործը Հայաստանում գնում է Ֆրանսիա, այսպես ասենք, քանի որ
sans ce travail de relation avec des artistes, avec des rencontres, avec des partenaires en Arménie, et avec le Arnaud Babadjanian Concerto, qui est un vrai producteur maintenant de ce travail-là, on n'aurait pas pu imaginer que ce travail revienne en France. Et c'est bien le sens de la coopération. C'est pas simplement que des Français viennent en Arménie puis apportent quelque chose, mais c'est qu'il y a un retour aussi. Եվ քանի որ իսկական համագործակցություն է, թե Արնո Բաբաջանյանը սրահի անդամները, որոնք այսինքն ղեկավարները իրոք պրոդուկցիայի մեջ են մտել եւ իմաստը, որ այդ համագործակցությունը, այսպես ասած, իրական լինի երկկողմանի։ Ce qui fait qu'aujourd'hui, il y a plusieurs salles, plusieurs théâtres en France qui commencent à s'intéresser effectivement à ce qui s'est construit ici en Arménie. Եվ բազմաթիվ դահլիճներ Ֆրանսիայում տարբեր տեղերում հետաքրքրվում են հենց այդ աշխատանքի վերաբերյալ այս պատճառով։ Ինչ երաժշտություն է հնչում։ Ուրեմն 2022 թվին մեծ բալետ էր պատվիրվել Արամ Հովհաննիսյանին եւ ինձ եւ Միշել Ալեիգայանին որպես խորեգրաֆ, որը Մոնակոյի փառատոնում weekend էր Հայաստանին նվիրված եւ բալետը կոչվում էր Սինջարի 7 հրեշտակները։ Նաեւ եզդիական միթոլոգիայի հետ կապված ինչ որ բաներ էին, բայց հայկական այս weekend-ի ժամանակ։ Եվ այս բալետը ուրեմն առանձին համարներ կան, որոնցից մի քանիսը ընտրել ենք, օրինակ թավջութակի սոլո կա, ալտո ֆլեյտայի սոլո կա, դուետ կա եւ նաեւ մի քարյակ, լարեին քարյակ, որ ես գրել էի Ամերիկայում էր դա պրեմիերան ստացվել, այս կտորներն են, որոնք այսինքն ոնց որ քարեր թանկարժեք անկղմված են ինչ որ մետաղյա ապարանցի մեջ, ինչ որ sense ինչ որ վիճակ էլի։ Շատ լավ, ուզում հասկանամ առհասարակ նմանատիպ ներկայացումը հայ հանդիսատեսը ոնց է ընդունում եւ ֆրանսիացի եւ հայ հանդիսատեսի տարբերությունը։ Comment est-ce qu'un spectateur arménien reçoit un spectacle comme ça et quelle est la différence entre le spectateur français et arménien? Des réponses assez serrées si possible. Oui, je crois que la France d'aujourd'hui, ce n'est pas une France d'un imaginaire factice, c'est quelque chose de réel qui vit avec le monde. Այսօրվա Ֆրանսիան, գիտեք ինչ, դենց պատկերացված ֆանտազմիկ տիպի Ֆրանսիա չի, Ֆրանսիան է, որը տարբեր եւ այսօրվա աշխարհի հետ է ապրում, մեկուսացված չի։ Si elle vit avec le monde, elle vit profondément avec l'Arménie et le peuple arménien. Եվ այդ առումով Հայաստանը անտարբեր չէ Ֆրանսիային, անջատված բաներ չեն մի կողմից։ Et je pense absolument le plus profondément du cœur que c'est la même chose en Arménie. Եվ ինձ թվում է նույն բանն է Հայաստանում։ Հայաստանն էլ մեկուսացված չէ, Հայաստանն էլ աչքաբաց է եւ այդպեսի հարաբերություն։ Հա, շատ աչքաբաց է Հայաստանը։ Oui, l'Arménie a trop l'œil ouvert։ Կուզեմ իմանալ պրոդյուսերից ձևաչափը իհարկե մի քիչ տարբեր է երաժշտական հետաքրքիր ներկայացում, բայց առհասարակ այլ ներկայացումներ, որոնք կարող են լինել ոչ չկա ներկայացում, որ չունենա երաժշտական ուղղորդում, բայց մի քիչ լինի ավելի խաղարկային, այդպիսի ներկայացումներ բեմադրելու, այստեղ եւ այնտեղ խաղալու այդ համագործակցության կամ պլաններ։ Est-ce que vous avez des projets aussi, projets où on implique plus le jeu théâtral, etc. Ou est-ce que vous produisez d'autres spectacles? Ինքը հենց այս կամպանիայի պրոդյուսերն է, բայց հարցը ուղղում եմ, այո։ La vie artistique de la compagnie, elle dépend profondément des rencontres qu'elle fait. Գիտեք, օրինակ մեր այս բարային խումբը շատ կախված է հանդիպումներից, այսինքն ներկայացումը ձև է ստանում ըստ հանդիպման մարդկային, որ ինչ-որ բան է ստեղծվում, էներգիա է ստեղծում, չենք նախատեսում սենց կլինի կամ սենց հանդիպումն է, դրդում ինչ-որ ներկայացում ստեղծելը։ En tout cas, ici, il y a véritablement un travail de spectacle total. Le seul art qu'il manque à cette totalité, c'est le chant. Եվ մենք այստեղ գաղափարային այդ հանդիպումների շնորհիվ, որ ամբողջական բոլոր բաները, բնագավառները ընդգրկվեն, միակ բանը որ բացակայում է երգեցողությունն է։ Mais bientôt. Բալետ երաժշտություն, չէ, իմպրովիզացիա, գրված բան, տեքստեր եւ այլն, բեմադրական կա, թատերային։ Գիտեք, թատերային ինչ որ բան կա, օրինակ մի հատ բարերից մեկը շատ դանդաղ բար է ու վարակույրով մի աղջիկ քայլում է, ես էլ մի պահ պետք է գնամ այս վարակույրի վրայից վերցնեմ ու սկսեմ տեքստերը կարդալ, sense ժամանակը ձգվում է ու մարդիկ sense շնչները կանգնում են, դու օրինակ ժամանակի վրա է բեմադրված բան է, հենց բնիկ պար չկա, այսինքն իսկ բանսեր կան շատ արագ են 4 սպարույները շարժվում են, այսինքն այդպես բաների վրա էլ է խաղում, էլի, ընկալման տարածքի ժամանակի
բայց բեմադրված չի, այսինքն պանտոմիմայի նման է միգուցե, բայց բալետ է կամ ժամանակակից։ Ինչ որ բաներ ասում մեր ջուրը։ Mais bientôt, Michel Pétrosian va chanter. Ասում եմ շուտով ես Միչել Պետրոսյանը կերկի էլ։ Et là, nous serons dans une totalité absolue. Եվ բոլոր պարագաները կմիաձուլվեն։ Դե ասում եք տաղանդավոր մարդը ամենտեղ տաղանդավոր է։ Հենց էլի տաղանդավոր մարդիկ պետք լինեն ձեն անեք։ Այս թեման Les gens ամենաշարժ talentueux sont talentueux en tout. Si jamais vous avez besoin d'autres talents, faites savoir. C'est aucun problème, nous le ferons savoir. Շնորհակալ եմ։ Ինչ էի հարցնում պրոդյուսերին այլ աշխատանքների հետ կապված, հասկացա, որ ինքը մոտավորապես այս ձևաչափի մեջ է որպես պրոդյուսեր հանդես գալիս, բայց քանի որ հիմա հայ-ֆրանսիական առհասարակ տարբեր նախագծեր շատ հաճախ են իրականանում ամենատարբեր ոլորտներում։ Եվ իրականում այսօր թատերային աշխարհը չափազանց ակտիվ է եւ չափազանց ճաշակով է ներկայանում աշխարհին ամենատարբեր փառատոններում եւ դրանց այդ փոփոխված տարբերակները, որովհետեւ այսօր շատ են անում այդպիսի միաձուլումներ, հա, երաժշտության, թատրոնի, պարային խորեոգրաֆիկ այսպիսի միջամտություններով, ես կուզեի, որ էլի մտքեր լինեն ակտիվ, քանի որ կրկնվում է ծրագիրը, այն մտածել, հետաքրքիր մի քիչ ավելի խաղարկային մի բան, Est-ce qu'on peut impliquer des choses plus théâtrales, etc. Մարդես հարկած մենք էլ ինչ-որ Չէ, որովհետև հիմա օրերը այնպիսին են, որ շատ բան կա ասելու աշխարհին, որովհետև հայ հանրությունը չի այսքան աշխարհին ասելու։ Beaucoup de choses à dire au monde. Alors je me permettrai de répondre là. Շատ կարևոր բան է, հենց նոր խոսում ենք երեքով։ Շատ կարևոր բան է։ Գիտեք, Հայաստանը համ սիրված է, օրինակ Ֆրանսիայում, համ էլ ընկալվում է որպես գույն։ Այսինքն, որ մի քիչ կոպիտ ասեմ, դուդուկ, Բադրջանի խավիար եւ խորոված եւ ասենք ես իմ տրնդես, չէ, ասենք թե իհարկե այդ բաղադրյալները կան։ Բայց լավ կլինի որ իրական մշակույթը ճանաչեն։ Իհարկե, ու գիտեք շատ կարեւոր է, հենց խոսում ենք այդ թեմայով, օրինակ պահպանման հարցեր կան, չէ, ոնց պահպանես մշակույթը եւ երկու տարբերակ կա, կամ դնում ես, ասենք թանգարանում ապակուտակ ու ձեռք չես տալիս, ասենք Էրզրումի ու իմ պապիկս Էրզրումից է, Էրզրումի կոշիկները, բան մաշիկները հետարքիր է, բայց դա մի ձևն է պահպանելու, մյուս ձևը դա նոր բաներ ստեղծելու ու ընդգրկելու այս հինը նորի մեջ։ Եվ Հայաստանը բխում է թե ինիցիատիվներով, թե էներգիաներով, բայց միշտ ընկալվում է, ոնց որ երբեմն Ֆրանսիան ենք ընկալում որպես 19-րդ դարի ինչ որ sense Ալեքսանդր Դյումայի Ֆրանսիա, բայց դա կա, բայց դա չի միայն։ Նույնը Հայաստանը այս ժամանակակից շուրջը ինչ տարբեր բաներ են գնում, թե դրամատիկ, թե գեղեցիկ տեսակետից, որակ երբեմն ընկալվում է միայն դժբախտային ինչ որ վիճակով Հայաստանը, խնդիրներ ունենք, բայց դա չի, չէ՞ որ մենք առաջ ենք ուզում տանք։ Ինչ ակտիվություն կա, այս երաժիշտների օրինակ մենք որ հետ շփվում ենք, իրանց որակը, իրանց ներդրումը չի զիջում ոչ մի բանով, ես ճիշտն ասեմ, մեր ֆրանսիական լավ երաժիշտներին։ Շատերը նաև կրթվել են արտասահմանում Եվրոպայում, բայց ստեղ են գործում։ Եվ դա շատ կարևոր է, մենք չենք ուզում ինչ-որ sense նշանակված ինքնություն ունենալ, հայը ուրեմն դու սիրում ես ծիրան եւ Բադրջանով խավիար ու կամ Դե չգիտես ինչի, ես հասկանում եմ, որ խոհանոցը կարող է շատ բան ասել, որովհետեւ դա էլ մի մշակույթ է, որը իդեպ մենք էլի տեղին չկարողացանք պահպանել, բայց իրականում այդ լավաշը, դուդուկը ու ծիրանը չէ, որովհետև մենք ունենք շատ գունեղ մշակույթ, այստեղ եւ պարերն են, եւ երգերն են, եւ այդ անուններն են, այսօր դուք Արնո Բաբաջանյանն եք ասում, կամ մենք աշխարհահռչակ Արամ Խաչատրյան ունենք, եւ դուք խոսում եք բեմից հնչող տեքստերի մասին, ես չգիտեմ իհարկե հեղինակներին, ի վերջո կոմիտաս ունենք եւ մենք նաեւ ունենք բանաստեղծներ, անուններ, որոնց ժամանակին էլի, հա, բարձր հեղինակության վրա դասել եւ կարդացել են էլի աշխարհահռչակ մարդիկ։ Այսինքն այդ տեքստերն էլ մի օր կարող են դառնալ թատերային բեմականացված ասելիք, որովհետև այդ ասելիքները էլի այսօրվա մասին են ցավոք, որքան էլ որ տարիներ առաջ են գրվել։ Եվ այդ ձևով ցույց տալ հայի իրական տեսակը, այնքան են մշակույթը, որ ինքը կրում է իրականում։ La culture telle qu'elle est, et pas seulement fantasmée. Որտեղ մենք էլ ենք տխրում, որ հային այդպես են ընկալում։ Aussi, on est attristé de ce que les Arméniens sont perçus comme ça à travers une vignette. Մենք Թումանյան ունենք, որից յուրաքանչյուր ստեղծագործություն վերցնել, սկսած բանաստեղծություններից։ Ամեն ինչ կարելի է վերցնել եւ բեմականացնել։ Կոմիտասով կարելի է բեմականացնել, Արամ Խաչատրյանով կարելի է բեմականացնել։ Ես չգիտեմ, հիմա ես անուններ եմ ասում, Եվ ժամանակակից
ժամանակակից Այո, եւ գործողություն է, ժամանակակից։ հրաշալի։ Իհարկե, ինչու՞ ոչ։ Եվ այդ ժամանակ այդ նույն մեր բարեկամ ֆրանսիացիները իսկապես կճանաչեն Les Français Հայաստանի vont նույն vraiment connaître մշակութային։ l'arménien, les Arméniens et l'arménie culture arménienne. Mais vous savez, c'est Ես ես մտքեր եմ Այո, բայց տալիս։ իրանց է Դուք իրականացրեք, մենք էլ եկել եմ, արդեն համարեք ձեր խմբում եմ։ Venez dans notre team։ Mais vous savez, vous dites, madame, des choses sur l'Arménie, on peut dire la même chose sur la France. Եվ գիտեք, La même chose. այն ամենը ինչ որ դուք ասում եք Հայաստանի մասին, նույն բանը կարող ենք ասել Ֆրանսիայի մասին։ Այո։ Բայց տեսեք հիմա նույն հայը կարող է Էֆերյան աշտարակից այն կողմ կամ չգիտեմ մի երկու անունից այն կողմ չկարողանալ։ Մենք գնում ենք Փարիզ ժամանակին, երբ մեզ ասում են դուք ինչ ազգ եք ու չէին հասկանում հայը, մենք ասում ենք միանգամից Շարլ Անձնավուր։ Quand on nous dit c'est quoi Իդեպ l'arménien, այսօր Շարլ Անձնավուրը կարող է հենց այդ կապողը լինել, որովհետև Ֆրանսիայի իրականության մեջ հայտնի մեկը հայ աշխարհահռչակ անուն, որով հպարտանում են։ Եվ ինչու ինքը իր երգով, իր բովանդակությամբ երգերի չի կարող մասը դառնալ որևէ ներկայացման։ ներկայացման։ votre spectacle։ Իմիջայլոց այստեղ կարող է, ես արդեն բեմադրում եմ, այստեղ կարող է լինել թեկուզ Ֆրանսիայում ապրող հայտնի անուն եւ հայ անուններ, որոնք կարող են մեկտեղվել մի ներկայացման մեջ եւ ելի ցույց տալ, որ անգամ այդ անունները, որոնք ապրել են Հայաստանում եւ Փարիզում, իրենք էլի մեկ են, որտեղ մշակույթը միևնույնն է, մի լեզվով է խոսում։ Oui, et la culture parle d'une seule langue. Mais c'est tout l'importance de ce travail de coopération, c'est justement effectivement d'amener des savoirs en Arménie, mais c'est aussi de montrer en France ou d'amener en France d'autres connaissances sur l'Arménie. Un autre regard. Ամբողջ իմաստը մեր համագործակցության, որ մի կողմից բերենք Ֆրանսիա, Հայաստան, ինչ որ բաներ Ֆրանսիայում որ կան, որ հետաքրքիր են մատուցել, բայց նույն շարժումով դեպի Ֆրանսիա բերենք ինչ որ բաներ, որոնք համամարտկային են դառնում եւ արժեքավոր թե այստեղ կամ այնտեղ։ Եվ միգուցե ինչ որ գույն, ինչ որ երանգ բացակայում ավելի շուտ այնտեղ, մյուսը բացակայում այստեղ, այսինքն իրար հետ բերելով գալիս ենք ինչ որ ընդհանուր հետաքրքիր գաղափարի։ Et nos partenaires en France, que ce soit les partenaires institutionnels comme le département de l'Isère, les villes de Lyon, Grenoble, Vienne, ou des fondations comme la fondation Bulukian, qui est très engagée, c'est aussi à ça qu'ils pensent quand ils nous soutiennent. Եվ բոլոր մեր համագործակցիչները, որոնք մեզ հովանավորում են Bulukian Foundation-ը կամ Lyon քաղաքը կամ Isère, այսպես ռեգիոնը ֆրանսիական եւ այլն, բոլորը հետաքրքրված են այդ գաղափարով։ Ուզում են ներդրվել, որ տեսնել ինչն է կենթանի թե այստեղ թե այնտեղ մշակույթի մեջ եւ ինչն է երկխոսում երկու մշակույթում։ Quand on parle de la francophonie, c'est pas simplement que les Arméniens apprennent le français, mais c'est aussi que les Français découvrent l'Arménie telle qu'elle est aujourd'hui. Եվ ֆրանկոֆոնիայի մասին ենք խոսում, գաղափարը միայն այն չէ, որ Հայաստանում ֆրանսերեն խոսան, բայց որ Ֆրանսիան էլ հայտնաբերի, որտեղ հետաքրքրություն կա Հայաստանի հանդեպ եւ համակրանք կա, բայց ոչ միայն գաղափարը կամ պատկերը միաբան, այլ ավելի տենց հարստությունը եւ տարբերությունը երևա։ Ils sont rares les Français qui imaginent le niveau des musiciens qui jouent par exemple dans Solange, qu'il peut y avoir en Arménie, et c'est pour ça que c'est important que même la communauté arménienne en France découvre ces Եվ գիտեք, նույնիսկ սփյուռքահայությունը միշտ չգիտի որակը հայերի, օրինակ Ֆրանսիայում քիչ մարդիկ գիտեն որակը երաժիշտների, որ մենք ունենք այստեղ Եղեցիր երաժշտակի մեջ շատ պահանջկոտ երաժշտություն է։ Ես եմ մի մասը գրել, մի մասը Արամ Հովհաննիսյանը, իսկական վիրտուոզ, իսկական բարձր մակարդակի պրոֆեսիոնալներ են պետք եւ այստեղ կան։ Անցյալ տարի մի թիմով հանդես եկանք, քանի որ որոշ երաժիշտները ֆիլհարմոնիկի մեջ են եւ գնում են բաների Ամերիկայում պետք է գաստրոլներ անեն։ Հիմա ուրիշ խումբ է երաժիշտների, այսինքն տարբերները կան, մի հատ չէ, երկու հատ չի։ Եվ մենք այդ գաղափարը շատ կարևոր է որ արտացոլվի։ Հաջորդ հարցի գրեթե պատասխանը համարյա տվեցիք, բայց մի քիչ ավելի խորքային ենք, ես ուզում որ պատասխանեք, քանի որ մենք բոլորս էլ մերթ Ֆրանսիայում լինում ենք, իհարկե ես հայերին որ հանդիպում եմ, ինձ համար բավականին տարօրինակություններ եմ տեսնում, ուզում եմ դուք պատասխանեք, որքան է մեր հայերը, մեր հայկական մշակույթին հաղորդ իրանք որքանով են եւ առհասարակ մշակույթին իրանք որքանով են հաղորդ, օրինակ ներկայացումների ժամանակ, այս ներկայացման ժամանակ հայ հասարակությունը ներկա լինում է թե չէ։ Par exemple, est-ce que quand vous le faites en France, est-ce qu'il y a des Arméniens dans la salle? Vous savez, on vit, c'est la même chose parfois pour le peuple français, on vit, c'est peut-être comme ça dans la communauté arménienne, je pense que c'est comme ça. Il y a beaucoup de fantasmes. Ուրեմն նայեք, նույնիսկ Ֆրանսիայում էլ նույն հայկական համայնքում երբեմն այսպես ֆանտազմներ, այսինքն պատկերացումներ կան։ Et c'est quelque chose de normal. Si on considère, c'est normal
si Ouais, on normal, considère oui. les conditions dans lesquelles les Arméniens sont arrivés en France. Գիտեք, դա ինչ որ բացատրվում է այն պայմաններով, ինչով հայերը եկել են Ֆրանսիա։ Voilà. Պետք է տեսնել որտեղից են եկել, ինչ վիճակով։ Par exemple, Orinac. mon grand-père et ma grand-mère, Takoui Im et papik Kirkor, notatik Tagoui sont et arrivés en Kirkor. 1925. 25 թվին են եկել Ils Ֆրանսիա։ sont arrivés avec une immense, après le génocide, une immense sensation de vide et d'absence. Եվ avec հսկայական այդ զգացման դատարկության եւ բացակայության զգացմունքով են եկել Ֆրանսիա, չէ՞։ Dans le vide et l'absence Եվ այս դատարկության մեջ se crée le fantasme. այս պատկերացումն է ստեղծվում, Parce պատկերն է qu'on peut ստեղծվում։ s'accrocher à Պետք ce է այդ fantasme. պատկերին բռնվես, որտեղ իրականություն չկա, արդեն բան եղել եւ Et ça, ça peut devenir à certains moments une culture collective. Եվ դա դառնում է ընդհանուր մշակույթ, որը իսկական մշակույթի հետ կապ չունի երբեմն։ Et aujourd'hui, Եվ այսօր le travail, ça consiste à déchirer le rideau եւ pour passer աշխատանքը dans la նրա մեջ է réalité. կայանում, որ այս վարակույրը պատրես, որ մտնես իրականության մեջ։ Այն ձեր հարցին ինչ որ Oui, պատասխանում pour է, rentrer dans la բայց réalité. շատ ճիշտ եք ասում, երբեմն այսինքն հայերը պետք է բարձր մշակույթի կրողներ են, իսկ երբեմն սփյուռքահայության մեջ դու նկատում ես, որ ցածր մշակույթի կրողներ են, չէ՞։ Օրինակ դուք ասում եք, որոշները կան մշակույթի օջախներ, շատ ինիցիատիվաներ կան, բայց օրինակ Հայաստանում շատ ավելի բաց է եւ զգայուն է իսկական մեծ մշակույթի հանդեպ։ Այո, միանշանակ։ Այո, իսկ որպես community առանձին հայեր կան իհարկե, բայց օրիենտացիան մի քիչ ուրիշ ձևի է, դուք շատ ճիշտ եք չափանշում։ Դրա համար ենք մենք մի քիչ պայքարում էլի, որ ասենք, նայեք, sense չի կարող է դրանից սնվել, օրինակ մեկ օրինակ վերցնեմ, իմ սիրելի ընկեր Տիգրան Համասյանը, համամենահայկական ինչ որ առումով, չէ, համ էլ լրիվ համաշխարհային ջազային երաժշտություն է, բայց ինքը ակունքների մեջ ընկնված, բայց չի մնում ինչ որ թանգարանային վիճակում, նա դրանից բխելով ինչ որ նոր բան է միշտ Հա, ստեղծում։ լսում ես իրեն, այդ Կոմիտասը անընդհատ աչքի Հնչում է, տարաջ է, այո, որովհետև այո, ինքը այո, չի դադարում, այդ արմատը միշտ իր մասին ասել է տալիս։ Այո, այո։ Իսկ եթե մենք ունենք այդպիսի անուններ, ես կարծում եմ տեղին է, որ այդ իր մասին ասել տա։ Ու շատ մարդիկ կան, որ չգիտեն Հայաստանը ինչ է, չեն, բայց Տիգրանի շնորհիվ, ասենք, ուրիշ օրինակի վառ օրինակ է, երիտասարդներ, որ գաղափար չունեն պատմությունից, բայց լսում են այս երաժշտության մեջ ինչ որ բան, որը չեն գտնում, որ սնունդի պարագաներ են ստանում այստեղից, որը ուրիշ պոպ երաժշտության մեջ չկա, որտեղ սա ակունքավորված է, սա արմատացված է, բայց չի մնում sense ինչ որ բանի մեջ, էլի, որ մեկը Գաղափարների մեջ չպետք չի է սա մնում, հայկական է, սա հայկական չի, իրավունք ունես, sense չունես։ Ազատություն է, ուղղակի իսկական կենթանի մի բան է, էլի։ Շնորհակալ եմ, որ Շնորհակալ մեզ հյուրն եք։ Ցավոք ժամանակ չկա երկար խոսելու, բայց հուսամ իսկապես սրան արդեն ընթառաջ էլի հետաքրքիր մտքեր կլինեն։ Ձեզ Եվ մեր հաջողություն եք պրոդյուսերը կկարողանա իրականացնել այս տեսակ ներկայացումներ։ Ինչքան շատ լինեն, մենք մշակույթը այդպես է երևի քարոզվում, ինչքան շատ է այդ մասին խոսում ներկայացնում, այնքան ինքը բնականաբար ճանաչելի է դառնում ու սկսում է ապրել։ Դե շատ շնորհակալություն ձեզ։ Հիշեցնենք այսօր ժամը 8-ին Առնո Բաբաջյան սրահ, ամսի 11-ին Գորիսին ժամը 6-ին թատրոնում Գորիսի եւ ամսի 13-ին Կապանի թատրոնում ժամը 7-ին։ Ժամը 7-ին։ C'est important de dire que l'ambassade de France nous accompagne sur ce voyage dans Եվ Syunik. դեսպանատունը ֆրանսիական մեզ ուղեկցում է Սյունիք նաև մեզ օգնում է աջակցում։ Այդ շատ լավ է։ Դե ձեզ բարի համերգներ, Շատ Կապան շնորհակալություն։ Գորիս դժվար կարողանան գալ, բայց ես վստահ եմ, որ սրանք էլ ավելի հաճախ կլինեն։ Ուրախությամբ։ Շնորհակալ ենք սիրելի հեռուստադիտողներ, մեր եթերում այս պայն գովազդ, որից հետո կշարունակենք։